Նախկին դաշնակցական պատգամավոր Աղվան Վարդանյանի կողմից համակարգվող երկրորդ նախագահ Մարտի 1-ի գործով գլխավոր մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի ազատության նորաստեղծ հանձնախումբը այսօր հայտարարություն է տարածել, թե Հայաստանի և Ռուսաստանի արվեստի և մշակույթի շուրջ 60 հայազգի գործիչներ Քոչարյանում կալանավորված Քոչարյանին ազատ արձակել։ Հայտարարության տակ են կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանի, արվեստի վաստակավոր գործիչ Արմեն Մարտիրոսյանի, երգիչներ Ռազմի Կամյանի, Հայկոյի, Արսեն Գրիգորյանի, Ալլա Լևոնյանի, Արմինկայի, Գայ Արզումանյանի, դերասաններ Գուժ Մանուկյանի, Լուիզա Ղամբարյանի և այլ հայտնիների անուններ։ Այստեղ են նաև Մաչտևե հեռուստաընկերության գլխավոր տնօրեն Թինա Կանդելակի, կինոռեժիսոր Տիգրան Քեսայանի, Russia Today հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանի անունները։ Ազատությունը կապ հաստատեց նրանցից մի քանիսի հետ։ Գուժ Մանուկյանի հեռախոսին մի կին պատասխանեց, որը չցանկացավ ներկայանալ։ Քաղաքական թեմայով պարոն Մանուկյանը ընդհանրապես քաղաքականության հետ կապ չունի, ես միայն դա կարող եմ ասել։ Այդ հայտարարությունը բայց քաղաքական չէր։ Քաղաքական էր։ Ես հիմա նորից կրկնում եմ, որ քաղաքական թեմաներով պարոն Մանուկյանը որևէ հարցի չի պատասխանում։ Չի պատասխանի, բայց ստորագրել է այդ հայտարարությունը։ Ոչ, չի ստորագրել, չի պատասխանում որևէ հարցին։ Ինձ թվում է այսքանը բավական է, որ դուք երդակացություն անեք։ Ռազմի Կամյանի հեռախոսին էլ մի կին պատասխանեց։ Մենք ճիշտ ասած մամուլից ենք իմացել նման բանի մասին, պրոդյուսերն է հասարակ արտադրիչ տալի, ուղղակի հիմա ինքը համ երկրում չի, համ էլ վատառող չի, այսինքն Իրանից ինչ-որ ինֆորմացիա, բայց մենք մամուլից ենք այսօր իմացել նման բան։ Այսինքն չի ստորագրել։ Ոչինչ չեմ կարող ասել։ Դերասանավո Խալաթյանն անձամբ պատասխանեց մեր հեռախոսազանգին։ Պարոն Խալաթյան, բարև ձեզ, Ազատություն ռադիոկանալից Ռոբերտն է ձեզ անհանգստացնում։ Այո, Ռոբերտ, լսում եմ։ Ձեր այսօրվա այս տարածած հայտարարության համար եմ զանգահարել։ Այդպիսի հայտարարություն կա, որտեղ նշված է, որ դուք ստորագրել եք դրա տակ։ Այո, ու դուք կարծես թե դուք միակը չեք, ովքեր սենց են արձագանքում դրան։ Հա, դեր սպասում եմ, դեր չի ստորագրվել։ Դերասանուհի Լուիզա Ղամբարյանի հետ էլ խոսեցինք, նա հաստատեց, որ ստորագրել է այս հայտարարության տակ։ 4-րդ ԵՄ-ն էլ զրուցել է Հայաստանի ազգային պարարվեստի և պարագետների միության նախագահ, վաստակավոր կոլեկտիվ Բերդ պարային անսամբլի գեղարվեստական ղեկավար Կարեն Գևորքյանի հետ, որի անունն էլ կա այն ցուցակում, նա պատասխանել է մեջբերեմ։ Ինձ զանգահարել են Ռոբերտ Քոչարյանի գրասենյակից և հարցրել, դուք կողմ եք թե դեմ, որպեսզի փոխվի Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը։ Ես ասել եմ, դատում են դատեն, թողնում են թողնեն։ Իմ ասացի իմաստը եղել է հետևյալը. եթե մեղավոր է, թող դատապարտվի, եթե մեղավոր է, պետք է իր արժանի պատիժը կրի։ Ցանկացած մարդ, ով հանցագործություն է կատարել այս երկրում, պետք է պատժվի, բայց եթե որոշակի հանգամանքներում չի ապացուցվում մարդու մեղավորությունը, պետք է մարդուն թողնել, մինչև ապացուցվի հանցագործությունը։ Այդպիսի բան չի եղել, որ մեզ թուղթ բերեն, մենք ստորագրենք, մեջբերման ավարտ։ 5 տարի առաջ արժեքների հեղափոխության դուրս եկած և խուլիգանության մեղադրանքով 6 տարի ազատազրկման դատապարտված, անցած տարի համաներբամբ ազատ արձակված Շանթ Հարությունյանն էլ չի ցանկանում, որ Քոչարյանը կալանքի տակ մնա։ Չես գտնում է, որ քնությունը կարա էտա այն մարդը տնից էտա գա։ Հա, բավոց, միանշանակ կողմեմ, որ ինքը ազատ, ոչ թե գործը կարճի։ Խափանման միջոցը փոխվի։ Հա, խափանման միջոցը փոխվի։ Այդուհանդերձ կան մարդիկ, որոնք դեմ են, որ Քոչարյանն ազատ արձակվի։ Այդ անձանցից մեկը 2008-ի մարտյան Արյունալի իրադարձությունների ժամանակ որդուն կորցրած Սարգիս Քլոյանն է։ Նա այս հայտարարությանը միացածներին ասելիք ունի. Որ եթե ձեր երեխային գնդակարել Քոչարյանը, դու նրա ազատ արձակումը կպահանջեիք, խափանման միջոցը կփոխեիք։ Չէ որ նա սպանել է իմ 28 տարեկան տղուն։ Դուք արվեստի գործիչներ, մի անգամ մարտի 1-ի զոհերի հարազատներին ցավակցել եք, մի անգամ մարտի 1-ի զոհերին հարցրել եք, ոնց եք դու ձեր թորնիկներին պահում, ոնց։ Քլոյանը նախկին նախագահին վտանգավոր մարդ բառերով է բնորոշում։ Նա նստած տեղը հիմա, նստած տեղը անում է իր սև գործը։ Ոնց կարելի է նրան ազատ արձակել։ Աստված չանի ժողովրդն լինի ոտի։